ինչ եք կարծում, այս անընդհատ պահպանվող լարվածությունը կարող է ի վերջո ինչ-որ լայնամասշտաբ գործողությունների վերածվել ու ընդհանուր առմամբ ինչ իրավիճակ է հիմա սահմանին։ Չեմ կարծում, որովհետև 90 թվականից մինչև օրս անընդհատ սահմաններում կրակոց եղել է։ Կարող է հիշեք մի այսպես հատված, որ ասեն սահմաններում կրակոց չկա։ Չի եղել այդպես բան, որ ասենք երկարատև ժամանակ սահմաններում կրակոցներ չլինեն։ Բայց թե ասենք այս կրակոցները ինչ են նշանակում, այս արդեն ուրիշ խնդիր է։ Բանի Ալիևի ելույթից հետո, որ ինքը արդեն ցույց տվեց, որ ինքը ավելի ուժեղ ու հզոր է, քան ասենք մնացածները, որը չարաչար սխալվում է ինքը, ինքը պատժվելու է, շատ խիստ է պատժվելու, այնպես որ այս կրակոցները կլինեն, հիմի ասենք Եվրամիությունից կան դիտորդներ, որոնք ֆիքսում են այս ամեն ինչը, և ինձ թվում է այս ամեն ինչը կհասնի իր նպատակին, իրականությունը, ճշմարտությունը արդեն կհասնի իր նպատակին։ Ինչ նկատի ունեք, որ ասում եք Ալիևը շատ խիստ պատժվելու է։ Որովհետև արդեն անցած ժամանակաշրջաններում ինքն միջազգային հանդրությանը ներկայացել է որպես կար գայլի դիմակո, թե հակառակը գայլա, հա, կարը դիմակո, հետեն ցավ ներկայացել, բայց հիմի արդեն աշխարհը, միջազգային ասենք հանրությունը ուշադրություն է դարձնում Հայաստանում տեղի ունեցող բոլոր դեպքերին, այս միջադեպքերին բոլորին, նաև հիմի ինքը ունի այստեղ իր առաքելությունը, որը դիտորդի դեր է կատարում, և այս ամեն ինչը նորից եմ ասում, ֆիքսվելու է և ճշմարտությունը բոլորը իմանալու են ու գիտեն արդեն։ Ֆիքսելը ֆիքսում են Եվրամիության դիտորդները, ինչպես դուք ասացիք, պարոն Մելքոնյան, բայց մյուս կողմից փաստորեն չի կարողանում նրանց առաքելությունը զսպիչ գործոն լինել, որ կրակոցներ չլինեն։ Ես նոր մի քիչ առաջ ասի, ցույց է տալիս ինքը, որ ինքը ամենազորն է, ամենաուժեղն է, ամեն ինչ կարա անի։ Բայց Եվրոպայի հետ այդ լեզվով խոսալը ինձ թվում է շատ բարդ է։ Եվ շարունակում է հակառակորդը օկուպացված պահել Հայաստանի ինքնիշխան տարածքները, չնայած հայկական կողմի պահանջներին, որ Ադրբեջանը պետք է զորքերը դուրս բերի օկուպացրած տարածքներից Հայաստանի ինքնիշխան տարածքի։ Ինչ է անում հայկական կողմը, բացի այս պահանջը հնչեցնելու տարբեր հարթակներում, և մենք ինչքան ենք պատրաստվում միայն բավարարվել պահանջ հնչեցնելով, երբ տեսնում ենք, որ հակառակորդը ոչ միայն չի ազատում այդ տարածքները, այլև ըստ էգեկությունների պարոն Մելքոնյան ամրանում է այդ տարածքը։ Ուրեմն ես մի քիչ առաջ ասեցի, չէ՞, որ մենք նախագիծ ընդունեցինք, որը նաև մեր բանակի հիմնակարն է դառնալու։ Այսինքն մենք ամեն ինչ սկսում ենք այնպես անել, որ մեր բանակը հզորացնենք, ուժեղացնենք։ Միչև մենք բանակը չհզորացնենք ու հույսը մեր վրա չտնենք, մենք չենք կարա մեր թշնամու հետ խոսենք իրան լեզվով։ Այ երբ որ մենք մի քիչ կամրապնդվենք, խաղաղություն կստեղծվի մեր երկրում, մենք խաղաղ ժամանակաշրջանում սկսենք զարգացնել մեր բանակը, ուժեղացնել մեր բանակը, այդ ժամանակ մենք կարող ենք ինքներս խոսել իրանց հետ, իրենց լեզվով, բայց քանի որ մենք հիմի դեռ այս կառուցման մեջ ենք, բանակի կառուցման մեջ ենք, և բոլորս էլ գիտենք հիմի ինչ վիճակա տիրապետում մեր մոտ, հիմի մենք աշխատում ենք մեր արտաքին գերատեսչությունները աշխատում են թե Ամերիկայում, թե Եվրոպայում, թե Ռուսաստանում, բոլորի հետ մենք խոսում ենք, որպեսի հարցակում չլինի նորից մեր երկրի վրա։ Իսկ ինչ վերաբերում է իրենց դուրս գալը, ինձ թվում է, որ մնացած բոլոր պետությունները ստիպելու են, որ իրենք դուրս գան մեր տարածքներից, ու մեր այս հրադադարը, որ կա, մենք պետք է օգտագործենք հրադադարը, մենք մեր համար ուժեղացնենք մեր բանակը, ու բոլոր դեպքերում մենք պետք է մեր հույսը դնենք մեր վրա, որովհետև ոչ մի
արտասահմանյան զինվոր չի կա այստեղ, մեր փողարեն կռվի, մեր փողարեն զոհվի, չի կարի այդպես բան լինի։ Մենք պետք է ուժի հասնենք մեր բանակը։ Պարոն Մելքոնյան, բանակը զարգացնելու եւ ուժեղացնելու այս ֆոնին այս օրերին հնդկական մամուլը ակտիվ գրում է, որ Հայաստանը ռազմամթերքի ձեռքբերման պրոցեսի մեջ է Հնդկաստանի հետ։ Ինչ տեսակի ռազմամթերք ենք մենք ձեռք բերելու, եթե դա կարելի է ինչ-որ ձևով հանրայնացնել, եթե ոչ, ապա գոնե ինչ խնդիր ենք մենք լուծելու այս ռազմամթերքի ձեռքբերմամբ։ Ուրեմն մենք պայմանագրեր ունենք արդեն Հնդկաստանի հետ, որտեղից որ մենք պետք է գնենք սպառազինություն, եւ այս սպառազինությունը մենք չենք կարող ասել, գիտես ինչ, հարգելի թշնամիներ, մենք այս ենք առնում, այն ենք առնում, այն ենք առնում, կամ ում ինչ գործնա, թե մենք ինչ ենք առնում, մեզ պետք է բանակը սպառազինել, մենք էլ սպառազինում ենք բանակը, ինչ որ պետք է մեզ, մենք նանավել սպառազինում ենք բանակը։ Ինչ խնդիր ենք լուծելու մեր սպառազինությամբ, պարոն Ամելքոնյան։ Մենք գնում ենք սպառազինություն հիմնականում պաշտպանողական նպատակներով, որպեսզի մենք կարողանք մեր երկիրը պաշտպանենք։ Մի քիչ առաջ դու ասեցիք, թե բա ոնց է լինելու, իրանք դուրս են գալիս մեր երկրից, դուրս չեն գալիս, նորից արձակում են։ Դրա համար, եթե մենք ունենամ ենք այդ սպառազինությունը, մենք կարողանում ենք իրենց հետ խոսանք նույն լեզվով, ինչ որ իրանք են խոսում։ Այսինքն կարող է ինչ-որ փուլում հայկական կողմը ուժով ազատագրի գրաված հակառակորդի կողմից գրաված տարածքները, ինչ-որ փուլում։ Դա այսօրվա խնդիր չէ, բայց բոլոր դեպքերում մենք դեռ շատ խնդիրներ ունենք մեր առաջ, միջև այդ։ Պարոն Մելքոնյան, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները վերջին օրերին փոխադարձ մեղադրանքներ են հնչեցնում, պայմանավորվածությունները, նոյեմբերի 9-ից հետո եղած պայմանավորվածությունները խախտելու և այլն հետ կապված, մենք նաև լսել ենք Նիկոլ Փաշինյանի պարզաբանումը, թե կառավարության նիստին, թե իր հարցազրույցում վերջին, այս ֆոնին կարող ենք ասել, որ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները առաջ չեն, ոչ միայն առաջ չեն գնում, այլ նաև փակուղային իրավիճակում։ Չեմ կարծում, որովհետև արդեն Սոչիի հանդիպումը, Բրյուսելի հանդիպումը, այս վերջերս արդեն Ամերիկայի հանդիպումը, դա ցույց են տալիս, որ աշխարհի գերտերությունները մտածում են Հայաստանում տեղի ունեցող բոլոր իրադարձությունների համար։ Դրա համար բոլորն էլ ծգտում են դեպի խաղաղություն, մենք էլ ենք ծգտում խաղաղության, նորից եմ կրկնում, մենք տարածքներ չունենք տալու, մենք միջանցք չունենք տալու, ու բանը մենք փոխարեն հավատանք մեր իշխանություններին, մեր ղեկավարությանը, մենք հավատում ենք էշի զրոցի, որ ամեն օր առավոտի տիրիկում զրալով ֆրմա, այդ զրալը մեր համար ավել է բանադարձ է մեր լրատվամիջոցների մոտ, ասենք քանց թե են, որ քու երկրի իշխանությունները, որոնք աշխատում են խաղաղություն ստեղծվի, որոնք աշխատում են, որ բանակը ուժեղանա, հազորանա, այս ամեն ինչը դնում են մի կողմ ու լսում են մի հատ անտեր էշի զրոցի։ Բայց Ալիևի այդ հայտարարություններին, հայտարարությունները հաջորդել էին հենց Պրահայի և Սոչիի պայմանավորվածություններին, սա արդյոք չի նշանակում, որ անգամ այդ հարթակներում ձեռք բերված պայմանավորվածությունները Ադրբեջանը շատ հանգիստ կարող է խախտել, և այս ֆոնին, եթե խաղաղության հնարավոր պայմանագիրը իրականություն դառնա, ով է լինելու երաշխավորը այս պայմանագրի պայմանագրի դրույթների պահպանմանը։ Դե հիմի մենք տեսնում եք, Ռուսաստանը ասեց, ես կարող եմ դառնալ այդ երաշխավորը, և Վալդայի ակումբում էլ ասաց, որ հայերը թող որոշեն, եթե ուզում են Ղարաբաղը տան Ադրբեջանին, թող տան, ես ինչ կարամանեմ, բայց երբ որ մենք ասեցինք, այդ 15 կետերին մենք համաձայնենք, հրավիրեց Սոչի, գնացինք Սոչի, ինքը չկարիցավ ոչ մի բան աներ, ճիշտ է, այսինքն ինքը նաև միջև այսօր ինքն է երաշխավորը, որպեսի խաղաղություն լինի մեր երկրներում, բայց մենք արդեն ինքներս մեր ժողովուրդը հասկացա, որ այդ երաշխավորությունը այնքան էլ
Etens chi. Ինքը Սոչիի հանդիպում էս ցույց տվեց, որ ինքը այդ երաշխավորը չի։ Իսկ նաև այստեղ խառնված այլ ընտրանք ունենք, Եվրոպան եւ Ամերիկան։ Ամերիկան, որը կանգնեցրեց սեպտեմբերյան դեպքերը, 13-14-ի դեպքերը, Ամերիկան կանգնեցրեց եւ Ամերիկան էլ հիմի արդեն մեր արտգործնախարարների միջոցով ուզում է կարգավորի այս խաղաղության գործընթացը։ Բայց մենք մի բան չպետք է մոռանանք, որ Ալիևի համար թեկուզ խաղաղության պայմանագիր ստորագրելն ենք, ասենք, վերջացրել ենք, ինքը կարա նորից հարցախտի, կարա խախտի, որտեղ ինքը ամեն խախտելուց անպատիժ մնացել, հիմա ինքը մտածում է այլի նորից այդ անպատիժությունը շարունակվելու, հա, ու ինձ թվում է ինքը պատժվելու է, այտենց չի, որ ինքը կարող է նախ հարցակելնել, ինքը ամբողջ աշխարհին ապացուցում էր, որ հայերն են դրդել 44-օրյա պատերազմը, հայերն են սկսել, ամբողջ աշխարհին ինքը նախապատրաստում էր դրան, բայց մի ամբողջ աշխարհը տենում է, որ թեկուզ էս վերջի իր հայտարարությունը որ արեց, ինքը ասեց, որ ես եմ արել, այսինքն աշխարհը կարա մի օր թքի իր վրա, էլի թքի իր երեսին, աշխարհը կարա այդ անի, մենք էլ արդեն մեր խնդիրները պետք է մենք լուծենք մեր ձևերով, մեր մեթոդներով, այն է, որ արտգործնախարարությունը պետք է աշխատի կշերցերեք, ու բանակներ պետք է վերազինվի ու վերակառուցվի, որը արդեն սկսել են։ Իսկ խաղաղության պայմանագրի հնարավոր ստորագրում, որի մասին նաև իշխանության տարբեր ներկայացուցիչներ խոսում էին, որ նման ցանկություն կա միջև տարեվերջ ստորագրել այդ պայմանագիրը, մինչև տարեվերջ մնացել է մոտ 1 ամիս, ամիս ու կես, իրատեսական է, պարոն Մելքոնյան, թե արդեն կարող ենք ասել, որ այս տարվա ընթացքում այդ առումով որևէ փաստաթուղթ չենք ունենա։ Չեմ կարծում, որ այս տարվա միջև վեր կարողանա խաղաղության պայմանագիր կնքել, բայց գործընթացներ տեղի կունենան։ Ամերիկյան կողմի միջնորդությամբ եւ կրկին վերադառնալով երաշխավորի հարցին, դուք ասում եք, Ռուսաստանը Սոչիի այդ հանդիպումը ցույց տվեց, որ չի կարողանում, ըստ ձեզ չի կարողանում, թե պարզապես Ադրբեջանն էլ իր դաշնակիցը եւ այստեղ նաեւ խնդիր է առաջանում։ Հասկանում եք, այստեղ ինքը շատ տեղի ունենում, համ մենք ենք Ռուսաստանի դաշնակիցը, համ էլ Ադրբեջանն է դաշնակիցը, Ադրբեջանը իր հետ ունի պայմանագիր, նույնիսկ անվտանգության հետ կապնված, հակահետախուզության, հետախուզության հետ կապնված նմանատիպ պայմանագրեր ունի ինքը, հիմի ինքը պետք է որոշի, Ռուսաստանը պետք է որոշի, ում ինչ ձևով պետք է մոտեցում ցույց տա։ Ես օրինակ անձամբ տեսնում եմ, որ ասենք ոչ թե Ռուսաստանը չկարողացավ Սոչիում ինչ-որ բան անել, այլ չցանկացավ։ Ես այդ ձևի կարծիք ունեմ, որ ինքը չցանկացավ, եթե ինքը ցանկանար Ալիևնովա, որ բոլոր շատ, ասենք, լրատվամիջոցներով, բանով կամ ասենք շրջապատում խոսում են, ասում են, Ալիևը ցույց տվեց իր հզորությունը Պուտինին, մի հատ ժողովրդական խոսք կա, ասում է, սատկած առյուծի մորթին 7 էշա բերը, ինչքան էլ Ռուսաստանը, թե գուզ Ուկրաինայում պատերազմի մեջ է, թե գուզ որտեղ, ինքը կարա Բաքվին ասի, որ այն ծակը քո համար սարքված, գնա մտի այդ ծակը, ու ինքը վազելով կմտնի, իսկ եթե ինքը ունի նախնական պայմանավորվածություններ Բաքվի հետ, դա արդեն ուրիշ խնդիրներ են, իրանք ուրիշ պայմանավորվածություններ ունեն, որ կամաց-կամաց մենք արդեն տեսանք այդ պայմանավորվածությունների որոշ պայմանավորվածությունների արդեն սաղմը երևաց, թե ինչ պայմանավորվածություններ կան։ Օրինակ Միջանցկի խնդիրը, երբ որ միջև հետ խոսում էին Միջանցկի մասին, լավ, Սոչիում փոխվեց Միջանցկը ճանապարհի
Եսել ուզումա ուզում եմ նկատենք, որ փոխեց ճանապարհը, չէ՞, ինքը կարար պնդեր միջանց կամ ես կամ եկավ իր երկիր եւ հայտարարեց միջանց ավելի սուր հռետորաբանությամբ, ավելի ռազմատենչ հայտարարեց։ Ես խնդրում եմ Ալիևին մի լսեք, Ալիևը մի տեղ ուրիշ բան ասում, մի տեղ ուրիշ բան ասում, ասում է խելացի աղվեսը երկու ոտով է թակարդ ընկնում, ինքը այդ թակարդ ընկնելու է վաղ թե ուշ, վաղ թե ուշ այդ թակարդի մեջ հայտնվելու Ալիևը։ Պարոն Մերքոնյան, սպառազինության ձեռքբերման մասով Հայաստանը հիմնականում հիմնահնդկական կողմի հետ է աշխատանքներ տանում, այսինքն մատակարարը այս պահին Հնդկաստանն է։ Ուրեմն մենք պայմանագիր ունենք Հնդկաստանի հետ ներկայիս դրությամբ եւ ուրիշ պետությունների հետ ենք ուզում, որ պայմանագրեր ունենանք, կարողանանք սպառազինվել։ Հնարավորությունը կա դրա, որ երկրներ երկրները չեմ կարող ասեմ, բայց գիտեմ, որ պայմանավորվածություններ կա տարբեր տեղերից։ Ռուսական կողմը այդ երկրների շարքում է, թե այդպես էլ մեզ մատակարարում չի իրականացնում։ Ռուսաստանի հետ ունենք պայմանագիր, որ պետք է սպառազինություն մատակարարի, իմի չգիտենք էլ իրանք ինչ են մտածում։ Ինձ թվում է, որ իրենք էլ իրանց պարտավորությունները պետք է կատարեն։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում է նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։